Ես կասեմ, գոռան կասեն կանգնեք։ Մի քիչ դուք ես կանգնեք, շարունակ խոսեմ։ Բարև ձեզ։ Բնակիչներն ենք, շնորհակալություն։ 10 տարի արդեն մենք դրսում ենք, մենք էլ ենք Ընդունում եք մեզ որպես ոչ թե նախագահ, բնակիչը, բնակիչը շատ սակավաթիվ ենք, քիչ ենք մենք։ Ընդունեք մի հատ, առանց լրագրողների, առանց ինչ-որ իրավաբանների, մի հատ մեզ գոնե լսեք դուք, միայն դուք կարող եք մեր խնդրին լուծում տալ, ոչ ոք չի կարող։ 3 10 տարի կիլոգրամ են փողոցն տալի, ենք։ 10 տարի փողոցը 10 տարի ոչ մի բան, 10 տարի մենք փողոցները տնից տուն, էլ ոչ գույք, ոչ Հիմա մի դուք բան եք տալի չունենք, 3 ես միլիոն ստորագրեք, որ 3 միլիոն դրամ տանք, գնանք Խնդրում ենք ընդունելություն միայն ձեզ մոտ, հարցի լուծումը մենակ դուք եք։ Շատ ենք խնդրում։ Գնացել ենք, չի տեսել։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Ձեզ բարի օր։ Որտեղ այ դուք բանավոր են Հիմա ում մոտ ուղարկեց։ Հովիկ Հովսեփյանի։ Ո՞վ է Հովիկ Հովսեփյանը։ Ինժեներնյաց ինչ։ Նախագահի վերահսկողության բաժնի վարիչը։ Բայց ծանոթ չի Հովսեփյանը։ Լրիվ ծանոթ։ Հանգիստ անգամիկա առաջ մեզ ասել է, որ կկատարի մեր հարցը լուծում կտա, դեռ մինչև այսօր չի փոխանակ մի հարցը լուծում տա, 3 միլիոն դրամ է տալիս մի անձի համար, որ բնակարան առնի Երևանում։ Եթե տես գնով տուն կա, թող իրանք առնեն։